Ազգիմը գյանքեն ներս, ինչպես սպեցավ քիչ առաջ, լեզուն վճռական թեր ունի, առանցքային դեղ ունի. Ժողովրդիմը ոչ միայն մշակութային ինքնության արդահայտիչն է, ժողովրդիմը ներքին հույզերում, ներաշխարին, դակնապներուն, մակարումներուն, երազներուն արդահայտիչն է լեզուն, այն նաև ու մանավանդ ժողովրդիմը քոյությունը ժամանակի ու միջոցի մեջ երաշխավորող ուժմն է լեզուն։ Ինչպես Ափովյան ասած է, եթե լեզուն չլա, մարդ ինչի նման պիտի ըլլա։ Եվ պատմության ընթացքին այս քիրերը, այ պենքիմը մեզ բահեց եկեղեցվո ճամփով, թվրոցի ճամփով, մշակույթի ճամփով, հայրենիքի ճամփով։ Եվ այսօր թե Հայաստանի և թե Սփյուռքի մեջ մանավանդ, հայ լեզուն մեր մեծակույն զենքն է։ Եվ հետևաբար, հայ լեզվի նկատմամբ ունեցած մեր հավատարմությունը այս խումբը աշակերտներում ես կուզեմ այսօր նախ քննադել։ Քննադել նաև այս աշակերտներու յետին գտնվող մեր դնորենները, ուսուցչուհիները, թբրոցները, ձնողները, որոնք մղիչ ուժ հանդիսացան, որ այս աշակերտները արդասանության, ասմունքի ճամփով, հայոց պատմության, գրոնի, քրագանության, լեզվի ճամփով իրենց գարելին ունեն, որպեսզի այսօր մեր հավաքական քննադանքին արժանի դառնան։ Ես վստահ եմ, սիրելի մրցանակիր աշակերտ, աշակերտուհիներ, որ նույն ոգիով պիտի շարունակեք ձեր այս ընթացքը, ոչ միայն քրասեղաններում վրա, թասարաններում մեջ, այն նաև ձեր թբրոցեն դուրս, ձեր նվիրումը, հավատարմությունը, նախանցախնդրությունը, փծախնդրությունը, խստաբանջությունը հայ լեզվին ու մշակույթին նկատմամբ գենսական է։ Եվ վաղը դուք կոչված եք նույն ոգին փոխանցելու նոր սերունդներուն։ Այս ուրախ և ուրախացուցիչ երևույթին դիմաց մենք նաև քիչ առաջ այստեղ խոսք առնողներեն իմացանք, որ նաև մտահոգիչ երևույթ մը սկսեր է բարձվիլ մեր կյանքեն ներս և քիչ մը ամեն տեղ։ Եվ այդ մտահոգիչ երևույթը հայ լեզվի նահանջն է։ Մեր կյանքի մեջ մենք սովոր ենք ամեն բան թրական, վարդակույն տեսնելու։ Մենք իրաբաշտ մոտեցումը պետք է ունենանք մեր կյանքին մեջ հարաճացող երևույթներու, գացություններու, դեղինուեցեղ զարկացումներու, շպումներու, հարաբերություններու, ինչ որ մեր կյանքին առնչված է, անհրաժեշտ է լուսարձակի տակ բերենք հավաքապար մանավանդ իրաբաշտ մոտեցումով, որպեսզի կարենանք մեր թերությունները սրբակրել։ Այսօր հայ լեզունը սկսած է աղավաղվիլ։ Ժամանակին ես կհիշեմ, երբ փոքր էինք, ձեզ մեջ շատեր կհիշեն, բադերում վրա կգրվեր թրքերեն խոսողին հայերեն պատասխանե։ Այսօր ինչ պետք է գրենք։ Այսօր մեր լեզուն խառնարանի վերածված է։ Այո, դու ներում մեջ է պմն կխոսինք, սակայն հայ լեզուն իր փյուրեղ, զուլալ, մաքուր, ճիշտ, քերականական, առոքանական, գետաթրական, փարային այդ խոր հարստությունը սկսած է գործ ընծնել
Քիչ առաջ ինչ գեղեցկերբով արդասանեցին ասմունքեցին։ Անցյալ տարի գիհիշեմ, նաև երկը լավ էր։ Մենք պետք է տեսնենք, թե ինչու լեզուն սկսած է քրագանությունը, պատմությունը, գրոնը կամաց-կամաց նահանջել։ Դրված բացատրությունները մեզի համար ընդունելի չեն։ Բրովեիք պատրաստվին, բակալորիայիք պատրաստվին, թասացուցակը ձանրը, մեր ժամանակ այս բոլորը գային։ Ինչ կնշանակ է, մենք այս բոլորը գնեինք։ Մեր թմրևանքի մեջ աշխարհափառ գա, քրափառ գա, ֆրանսերեն գա, անգլերեն գա, արաբերեն գա, եւ դակավին ուրիշ թասեր։ Եվ այս բոլորը մեր աշակերտները կկատարեն կանոնավոր կերպով։ Ինչու մեր թպրոցները ներս այսպես կոչված բակալորիայի բրևեի համար, ինչպես քիչ դոկտորը գսեր, հայագիտական նյութերը բաքսին, անընդունելի երևույթ է։ Քիչ մի ծնողները, քիչ մի աշակերտները, քիչ մի ուսուցիչները պետք է հավելյալ ջիկնեն, հայը լալը թյուրին չէ։ Մենք սպիրկի մեջ փաստեցինք, թե հայ մնալը պայքար է։ Եվ այդ պայքարի տրոշը մենք պարզեցինք հավատքով, բջրագամությամբ։ Կարգ աշակերտներ, ծնողներ, իրենց զավակները գղրգեն օդար թբրոց, որով է դեր հայ թբրոցի տասացուցակը ձանր է, պերնավորված է հավելյալ նյութերով հայակի տակա, անընդունելի երևույթ է, թատաբարդելի են բոլոր այն ծնողները, որոնք այսպես կմտածեն։ Եվ ես կուզեմ, որ մեր աշակերտները ըմփոստանան իրենց ծնողներուն դեմ, երբ այս մտահոգութեն է մղված, օդար թբրոց կգրգեն։ Իշխանացուկը միայն Սևանա լիճի մեջ կապրի։ Այնպես էլ հայ աշակերտին միջավայրը, մեր Սևանա լիճը հայ թբրոցն է։ Եվ ես գսպասեմ, որ այս գիտակցության մեր ծնողները, մեր աշակերտները կործեն։ Հետևաբար, ես անգամ ևս իմ հարցը կնահատանքս կայտնեմ մեր աշակերտ աշակերտուհիներուն, անոնց ուսուցիչ ուսուցչուհիներուն, դնորեններուն, ծնողներուն և բոլոր այն անձերուն, որոնք հայ թբրոցը կբահեն հայ, հայ թբրոցին ոգին, միջավայրը, որակը միշտ կբահեն հավատարիմ Մեստրոպ Մաշտոցի և մեր պատմության բոլոր մտքի և հոգիի հսկաներուն ոգին, հավատարմության ու երազին։ Աբրիկ, սիրելի աշակերտներ, հազար աբրիկ։